Հարցս վերաբերում է կառավար, այսինքն ակնկալում եմ կառավարությունից հավաքական արձագանք իմ հետևյալ պնդումների վերաբերյալ։ Նախ ակնհայտ է, որ խզվում է իրական վարքագիծը իշխող քաղաքական ուժի իր խոստումներից եւ ծրագրային հիմնադրույթներից, մասնավորապես օրինակ քաղաքացին տուգանքի մատերիալ չի հարկատուն հերոս է եւ կոնկրետ միայն այս քարոյային ճիշտ դրա հակառակ դրսևորումները տարբեր նախագծերի ձևով ընդհանական արագ ձեզ ներկայացնեմ։ Վերեցիկ նպաստների մասին օրենք, որում ասում է այն ընտանիքներում, որտեղ կա չափահաս գործազուրկ մարդ, այդ ընտանիքը զրկվելու է նպաստից, անկախ այն հանգամանքից կառավարությունը դրական պարտավորությունը կատարել է, այդ մարդուն աշխատանք առաջարկել է, օգնել է թե ոչ։ Կյանքի դժվարին մյուս իրավիճակում երեխան դպրոց չի գնում, շատ հաճախ դա լավորից չի, ավելին ասեմ, շատ վատորից է, այդ ընտանիքները եւս զրկվում են, զրկվելու են նպաստից։ Այսինքն պատժվում է մարդը երևի թե այն մղումով, որ իր ուղեղում աղքատությունն է։ Հիմա ասում ենք, ընտանիքը վատ վիճակում է, գույքը գրավադրել է, վարկա վերցրել, որ օրինակ երեխայի ուսման վարձը վճարի, այդ ընտանիքին միանգամից զրկում եք գործազրկության նպաստից ապրելու միակ կամ հիմնական աղբյուրից։ Աշխատանքից անօրինական ազատվող հարկատուն, ասում եք, պետք է վերականգնելու դեպքում սահմանափակենք նրա հատուցման իրավունքը հարկադիր պարապմունքի ժամանակ։ Նաև հերոս հարկատուն, որը կարա ինչ-որ օբյեկտիվ հիմքերով գտնվի դժվարին տնտեսական իրավիճակում, դուք իր համար կրկնապատկում եք դուժի վճարը ժամկետանց հարկային պարտավորության դեպքում։ Պետության մեղքով սխալ հաշվարկված գույքահարկի գծով առաջանում է լրացուցիչ հարկային պարտավորություն, ասում եք, պետք է կրի դրություն Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Այսինքն հարկատուն այդպես անորոշ մի բան չի, դա աշխատող Հայաստանի Հանրապետության քաղաքացին է, որպես վարձու աշխատող եւ բիզնեսով զբաղվող, տնտեսությամբ զբաղվող, հատկապես փոքր եւ միջին բիզնեսով զբաղվող մեր հայրենակիցներն են, ընդ որում արդեն բարձրաձայն ասում եք նաև փոքր ու միջին բիզնեսի հարկային արտոնությունները էապես եւ հետեւականորեն վերացնելու կամ սահմանափակելու եք։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետը, խնդրեմ պարոն Փաշինյան, համեցեք։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Քաղաքացին տուգանքի մատերիալ չի, այո, եւ ելի ասում եմ, կրկնում եմ, չգիտեմ, որ երրորդ անգամ, որովհետեւ այն համակարգը, երբ որ մենք քաղաքացուն ասում ենք երթևեկության կանոնը խախտի, փողը տու քշի, երթևեկության կանոնը խախտի, փողը տու քշի, երթևեկության կանոնը խախտի, փողը տու ելի քշի, երթևեկության կանոնը խախտի, ելի փողտու ելի խախտի, ելի փողտու ելի խախտի, ելի փողտու ելի խախտի, խախտի փողտու, փողտու խախտի, խախտի փողտու, փողտու խախտի, հիմա ի՞նչ փոխվեց։ Մենք եկանք, ասցինք, կա տենց ճիշտ, ժողովուրդ ջան, կա բալային համակարգ, դուք խախտելու որոշակի չափաբաժին ունեք, դրանից ավել երբ որ խախտեցիք, ուրեմն պետք է զրկվեք վարորդական իրավունքից, հետո գնաք նորից վերահաստատեք վարորդի ձեր կարողությունը, որից հետո պետությունը ձեզ հնարավորություն կտա մեքենա վարել, որովհետև ձեր մեքենա վարելը ոչ միայն ձեր այլև ուրիշների անվտանգության հարցն է։ Եվ հետևաբար, այո, քաղաքացին տուգանքի մատերիալ չի։ Երկրորդը, ոչ թե հարկատունա հերոս, այլ աշխատող, արդյունք ստեղծող, օրենքով սահմանված հարկերը վճարող մարդը, որովհետև մարդը կարող է հարկային պարտավորությունը առաջացել 1000 դրամ, ինքը վճարում է 100 դրամ, այն 900 դրամը թաքցնելով և զարտուղի ճանապարհներ փնտրելով։ Ես երբեք չեմ ասել, որ այս մարդը թիվ մեկ հերոսն է, ես թիվ մեկ հերոսը ասել եմ, ով 1000 դրամ հարկ գոյանում է, 1000 դրամ էլ վճարում է։ Այո, ասել եմ, որ աղքատությունը մարդկանց մտքում է և շարունակում եմ պնդել,
Եվ ավելին ասեմ, այն սոցիալական ապահովության այն համակարգը, որը երկար տարիներ Հայաստանի Հանրապետությունում գործել է, ինքը մարդկանց աղքատության մեջ պահելու քաղաքական նպատակ է հետապնդել։ Որն է քաղաքական նպատակը։ Քաղաքական իրական նպատակը ոչ թե մարդկանց աղքատության մեջ պահելն է եղել, այլ որպեսզի այդ մարդիկ այնքան 5 և 10 զար դրամ տեսած չլինեն իրենց կյանքում, որ երբ որ ընտրությունների օրը մեկը տանի 10,000 դրամ ցույց տա, այդ մարդիկ մտածեն, որ այս ուրեմն համարյա աստվածա, որ 10,000 դրամ ունի։ Եվ մենք ասում ենք, որ այո, այն քաղաքացին, որը աշխատուն ակ է, ինքը պետք է աշխատի։ Եվ ոչ մեկ իր փոխարեն չպետք է աշխատի։ Հիմա բան եք ասում, այսինքն մարդկա իր երեխային չի տանում դպրոց, մենք պետք է ասենք, արի քեզ մի հատ վճարենք, դու գնա ոտդ ոտիդ գցի, մենք պետությունը կգա տանի դպրոց կբերի, պետությունը էլի կտանի դպրոց կբերի, բայց ինչի պետք է այդ ծնողին վճարի իր երեխային ուսումից զրկելու համար։ Ճիշտ ենք անում, և դա պետական ընկալում է և պետական մոտեցում է։ Ես իհարկե հասկանում եմ, որ ձեր ոչ բոլոր բաներին, թեզերին կարողացա պատասխանել, բայց ինչպես նախկինում ասել եմ, երբ որ դուք շատ թեզեր եք առաջ քաշում, ժամանակային սահմանափակումը թույլ չի տալիս, որ բոլորին անդրադառնան։ Արձագանք, որ հարմար առիթ լինի ավելի երկար ժամանակ, թեզերը կարելի ավելի մանրամասն քննարկել, բայց այս ֆորմատից օգտվենք։ Օրենքով սահմանված հարկ վճարող հարկատուն կարող է նաև օբյեկտիվորեն հանդիպի դժվարությունների, օրինակ նաև պետության մեղքով, պետությունի պարտավորությունը չկատարի, մարդը բեռը արտահանելուց գնա ապօրինի կամ այլ խնդիրների հանդիպի, կամ օրինակ պետությունը ժամանակին չվճարի, ասենք օրինակ պետական պատվեր կատարողին, և ինքը չունենա գումար բերի ժամանակին հարկը վճարի։ Այս դեպքում դուք ասում եք ժամկետան ցարկային պարտավորության տուժը կրկնապատկում ենք։ Այս սա է հակառակը ձեր ընդմնման, որ դու գանկի մատերիալ չի։ Կամ պատժում եք, որովհետև գործազուր կա։ Իսկ դուք արդյոք պետության պոզիտիվ պարտավորությունը կատարել եք, արդյոք իրան առաջարկել եք արժանապատիվ աշխատանք, ինքը հրաժարվել է։ Սա բոլորովին այլ դեպք է, բայց եթե որ ասում ես չես գրանցվել, կամ եթե դու այսպես գործազուր կես, ուրեմն գնա մենք քեզ պատժելու ենք։ Կամ երեխան, դուք ասում եք դպրոց չի գնում, որովհետև ծնողն է մեղավոր, իսկ գուցե ընտանիքը հայտնվել է կյանքի դժվարին իրավիճակում, և բազմաթիվ այդպիսի օրինակներ կան, վստահ եմ դուք էլ գիտեք այդ մասին, որ օբյեկտիվորեն չի կարող 6 երեխաներից ասենք մեկին կամ երկուսին ուղարկի, որովհետև ասենք կոշիկ չունեն կամ չգիտեմ ամենատարբեր օբյեկտիվ պատճառներով։ Կամ օրինակ աշխատող աշխատողին ասում եք, երբ որ ապօրինի քեզ կազատեն աշխատանքից, ձեր արդարադատության նախարարությունը նախագիծաբերում, ասում է հարկադիր պարապուրքի ընթացքում դու չես վճարվի ամբողջությամբ, այլ կվճարվես խիստ սահմանափակ, որովհետև պետական լիքը աշխատողներ կան, որոնք անօրինական ազատվել են աշխատանքից, այդքան փողը չենք տանելու բյուջեից հատուցենք։ Այսինքն խնդիրները սրանց մասին է, մենք ինչքան էլ տարբեր կողմերից մոտենանք այդ խնդիրներին, դուք դրական լուսի տակ, ես էլ ինչ-որ ձև մի քիչ ավելի բացական, միևնույն այդ խնդիրները առկա են, և միևնույն է ամեն հաջորդ օր երևում է ձեր ասացի և իրականության խզումը և դրա խորացումը։ Իրականում շատ կարևոր հարցեր եք առաջ քաշում, և առաջին դեպքը, եթե վերցնենք հենց ճշգրի ձեր նկարագրածը, դրա համար էլ կա մեխանիզմը, դրա համար պետական եկամուտների կոմիտեում կա բողոքներ քննող մարմին, և վերջերս ես ուսումնասիրել եմ նաև վերջին տարիների վիճակագրությունը, թե այդ բողոքներ քննող մարմինը քանի դեպքի, քանի դիմումների քանի տոկոսն է բավարարում։ Ի վերջո նոր դատական համակարգի մասին ենք խոսում, այդ ձեր բոլոր նշած դեպքերը մարդիկ հնարավորություն ունեն, այո, կարող է լինել սխալ, իհարկե կարող է լինել սխալ, բայց մենք չենք կարող ասել եկեք որևէ պետական մեխանիզմ չանենք, որովհետև դա կարող է սխալ աշխատի։ Ընդհակառակը մենք պետք է դաներ դնանք, ձեր և մյուսների աջակցությամբ էլ սխալ աշխատանքի դեպքերը վերհանենք, գնանք լավարկենք օրենքը կամ պրակտիկան։ Երկրորդը,
սոցիալական անապահովության գնահատման մեր համակարգում մի հատ էսպիսի սկզբունքային բան կա, որ երբ որ մենք ասում ենք երկու անգամ թե երեք անգամ մարդուն աշխատանք ենք առաջարկել, հիմա արդեն եկելա օրենքը, հա, առաջին թերթում մենք ասում ենք, եթե մարդը աշխատունակ չի, դա բոլորովին ուրիշ վիճակ է, եթե մարդը աշխատունակ է, նրան երկու անգամ գոնե աշխատանք է առաջարկվելու, եւ միայն այդ աշխատանքից հրաժարվելու պարագայում է, որ իր սոցիալական աջակցության փաթեթը կզրկվի, ավելին մենք մեխանիզմ ենք ստեղծել, որ երբ որ մարդը սկսի աշխատել, մենք միանգամից նրա այդ աջակցության ծրագրերը չենք փակում, այլ մենք տալիս ենք որոշակի ադապտացիոն շրջան, որ մարդը այդ ռեժիմին աշխատի եւ սովորի։ Հաջորդը, կյանքի դժվարին իրավիճակը բոլորովին ուրիշ խնդիր է։ Այս ձեր ասած նկարագրությունը կյանքի դժվարին իրավիճակի հետ բանի իմաստով, սոցիալական քաղաքականության իմաստով կապ չունի, որովհետև մենք միլիոններ, 100 միլիոններ ենք այդ փաթեթներով ծախսում կյանքի դժվարի իրավիճակում հայտնված մարդկանց կոնկրետ դեպքերով աջակցելու համար։ Մենք չենք կարող կյանքի դժվարին իրավիճակում հայտնված մարդուն թողնել միայնակ, բայց հազար ներողություն, եթե մարդը մի անգամ, երկու անգամ, երեք անգամ, չորս անգամ, 10 անգամ, 50 անգամ, 60 անգամ, 5 տարի անց մեջ, 7 տարի անց մեջ, 15 տարի անց մեջ կյանքի դժվարին իրավիճակում է հայտնվում, ստեղ պետք է մտածենք, կարող է մարդը կյանքի իր դժվարին իրավիճակը հաղթահարելու գործում ինքն էլ անելիք ունի, մենակ միասնական սոցիալական ծառայությունը չի, եւ մենք ուզում ենք մարդկանց դրդել, որպեսզի իրենք էլ իրենց բաժին անելիքը անեն, բայց մենք երբեք չենք խոսում մարդկանց միայնակ թողնելու մասին, եւ մենք համաձայն չենք, որ երեխաները դպրոց չգնան, որովհետեւ երեխաների դպրոց չգնալով իրենք դատապարտվում են իրենց կյանքին դժվարին իրավիճակից, այդպես էլ երբեք դուրս չգալու։ Շնորհակալ եմ։